Տեսեք, Գյումրիում օրինակ, հա, Վարդան Ղուկասյանին կալանավորեցին այդպիսի զավեշտալի մեղադրանքով, այդպես կոմիկական իրավիճակում, եւ ինչ տեղի ունեցավ։ Այնտեղ ընդդիմությունը շատ ավելի շատ ձայներ ուներ, քան Նիկոլ Փաշինյանը իր այդ կուսակցությամբ։ Քանի հոգի դուրս եկավ Վարդան Ղուկասյանին պաշտպանելու կամ իր ձայները պաշտպանելու։ Այս իշխանությունները պատերազմը ձախողել են, խաղաղությունը ձախողել են, ինքնիշխանությունը ոտնատակ են տվել, այդքան կորուստներ, արտաքին քաղաքականության մեջ ձախողվում են, ձախողում, ձախողման ետևից։ Ներքին քաղաքականությունում ամեն ինչ ավերված է, բացարձակապես ապաշնորհ կառավարում, փլուզվում են բոլոր ոլորտները, անվտանգային խնդիրներ, հայտնի չէ, Հայաստան փաստացի դառնում է թուրք-ադրբեջանական կախվածության երկիր, պարտադրվում է մոռանալ, չգիտեմ, անցյալը եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա նայեք Վարդան Ղուկաս, հիմա Վարդան Ղուկասյանը այդ ամեն ինչի հետ ինչ կապ ունի։